Üstes, Kuzen Gartal, Samus Yeresun Yereken Nikami Havarlı. O Vartal'ne Dereçmo Sınzatsek, Ulivneun, Kıbaylı Orkut'un Yerken. O Vecek Dere, Tenarov, Darsıla Unetro, Davivov, Samus Yerkesek Anor. Nor Yer, Yerkesek Anor. Վարդաբերության, վարդերության թվակարանները սարգեք սնձության ծայրում։ Երանի այն ասկին, որում աստվածը դերն է, ու այն ժողովրդին, որ իր ժառանգության համար ընտրեց։ Դերը երկինքեն գնայի բոլոր մարդոց որդները կտեսնեն, իր հնագության դերեն աշխարհի բոլոր բնակիչները գտիդեն։ Ահա դերոջը աչքը իր մեղածոներում ու իր որմությանը հուսացողներում վրա։ Վասնզի մեր սիրտերը անոր ուրախանան, կանզի անոր սուպ անվանը հուսացին։ Ո դեր շնորհակալ ենք ես մեր, որ շաբաթ մի երս մեզ պահեցի, մեզ հետ եղավ։ Շնորհակալ ենք, որ դու մեր Աստվածն ես, և այսօր դու կամ քեզ իր եկեղեցիով մեր շուրթները մաքրել, մեր սրտերը մաքրել, և գաղութեմ, որ Աստված ժամանակը դու առաջնում է Հիսուսյան մի համար։ Ոս միասնակար երկենք այս երկը արդեն գիտեք ավելի սանդրում շատրով մեջ կտրդրինք և երկերը սնդրեցի հատուկ ավելի սանդրուսի արիթով։ Սա ամպես, որ աս երկենք դարի մի անգամ երկենք միակ և այսօր այսօր արիթն է երկերում։ Մեր հարցավատ երկարդիկը թանդի սուրի Thank you.
kadar söz olsun bir numar. Çeres, ays. Popat bir büyük adam ya. Ya masma tesadan aynı olsun dayalar bu böyle. Mesela bir zavay kız pop. Arkaya bir campanya rumya. Sadan aynı mesela ela anşuş mesela. Kana uyuşuş insan türün ya Paris taşıtsın. Ya adam amet fare gar kiç askiye tiyer bir karatsa. Astvat me perte hasta dulya bir hesap başpanım. Etkinin kodere de başkanı ile sabahları çarın bir potsak tarafından. Yedi mi yas, yedi mi kalsa, yedi kayrut narasyonu ne yorum. Hayır, bunun farkında bir boyu var. Yeah.
Tavaganların bu mank,
Mikaynerun haduk nişanagutununi is gantavaganer vor şaderu hamar haduk nişanagutununi. Ornagi hamar etesem hoptemper uta adiga mikaynerun mutkime çişadak mı bilim eşler pere nişanagutun bitmen ha. Sagan etesem septemper dastımek 9-11 çem kerte çezme voye megun mutkem bilim çansını New York'u ağıdı. Եվ օտարամներ այդ շենքերը փրեցին։ Ապրիլ 24-ն մեր հայերուն համար շատ մեծ եւ հատուկ նշանակություն ունի։ Եվ չեմ կարծեր, որ ապրիլ ամիս մը գանցնի, որ հայերուս համար մեր նիլ չնշանակե։ Երեք գիշեր Պաստենայի արդարական եգեսներու կորձարկությամբ Հայոց սկադոնը հիշատակվեցավ։ Սակայն այսօր դակավին ապրիլ 23 է։ Եվ խորհրդավոր որ հարմար գլա, որ այսօրվա մեր լույսն ալ հայուն փոխկոտային մասին լա։ Տարիներ առաջ այդ ընկերության մեջ, որ աշխատեի, մեր կորձավորներու օգուտներու ծրագրի խորհրդատուն հրեամարտն էր Benefits Program-ին։ Եվ ես կխորեի, որ լավ գլաս մարդուն ցեղ մը գտնեմ Քրիստոսի մասին խոսելու։ Եվ այս կապարը մետ ես անցավ, եվ ուրիշ դիգի մգար, որ անալ հրիայև, իր մեր խնդրեցի, որ եթե գարելի եք ինձի հրիական ասվաշունչ մը գտնեմ։ Եվ կդավ ու պերավ, այս էր, որ դագավին ունիմ, հրիական ասվաշունչը մեր հինգ դագարանն է, ամբողջությամբ, ճիշտ նույնն է, միակ դարձություն այն է, որ Քրքերը ճիշտ նույն շարքով եդևիդի շարված չեն, բայց պարապար մեր հինգը դագարանն է։ Խորեցա, որ այս ասվարշույն մեջ են, որ հատկապես հրյաներուն ասվարշուշներ կամ իրենց սուրքիրպներ, ես այն մարկարիին 53-րդ կլուխը կոպին եմ, որոյդև ես այն մարկարիության 53-րդ կլուխուն մեջ, թե մարկարեն անուն չդար, բայց հստակոր են գմարկարենա մեր կրչին չարչարանները։ Եվ գպասադրեն, թե ինչպես Քրիստոս պիտի չարչարվի խաչին վրա մեր մեղքերուն համար։ Ամենս որ ապեջի կոպիրի, եվ այս սերիա մարդուն օր մը ցույց տվի։ Եվ իր մեզ խնդրեցի, որ պասադրեն ինձի, թե ասում ինչ կնշանակեմ։ Սենցի կարտամ մի քանի համարներ, որպեսի կաղապար մորենակ, կիտեմ որ շատերու ծանոթ է, Ասմեսի գարտանք, ես այդ 54-րդ գլխու մեջ։ Անիկա Մարկոս մե անարգվեցավ ու 30-ը ծկվեցավ։ Վիշտերու դեր ու ցավերու դեր երյակ եղավ։ Անարգվեցավ ու զանիկա չհարկեցին։ Իրավցեն են, անիկա մեր ցավերը վերցուց ու մեր վիշտերը իր վրա առավ։ Եվ մենք զանիկա վիրավորված, աստուծ մեզ զառնված ու ճարիքի հանդիպած սեպեցինք։ Պասանիկա մեր մեղքերուն համար վիրավորվեցավ եւ մեր անորոքներուն համար ձեցվեցավ։ Մեր խաղաղության բադիժը անոր վրա եղավ ու անոր վերքերովը մենք բերշկվեցանք։ Ամենս ոչխարներու պես մոլորեցանք, ամեն մեկիս իր ճամփան դարձավ եւ դերը մեր ամենուն անորոքյունը անոր վրա տրավ։ Անիկա անհրավություն գրեց ու շարշարվեցավ, բայց իր պերանը չպացավ։ Մորդվելու դարվով ոչխարի պես, ու իր խուզորներուն արջև մուջ կեցով մակի պես, այն պես իր պերանը չպացավ։ Ուրեմն այս կլուխը կոպիերի եւ այս սերիա մարդուն դվի եւ հարցի, որ հացադրե ինձի։ Ասավ, ես սուպիրքի հացադության մաստակետը չեմ։ Սարյան ասավ մեր ռապիները գսեն, որ այս կրությունները հրյա ժողովրդին գրած չարչարաններուն մասին է։ Շարունակեցին խոսեցանք եւ չեմ իսեր ուրիշ ինչ բաներուն մասին տեսինք, բայց գիտեմ, որ արիտ եղավ, որ Քրիստոսի մասին այն խոսին։ Այսօր մենք անգամ մերս կհիշատակենք հայկական ցեղասպանությունը, հայ ժողովրդին ցավը ու դարավանքը, որոն ենթարկվեցավ 91 տարիներ առաջ։ Գարջ ամփոփ
çarten araç yagat batmıcan devletin adamsızı. Dastı meger o tarun, yep Mongoller ıskısan arşavel ıskıselov, Çinastani Hüsayin gomen, yep yerginler kravelov gukayin, minçe Hasan Yevrobayi yezerke. Yegan nayev Hayastan, yevat zamanak Hayastan'a dıgarır. Zingorabes, yevçat çıkırtap timatren, uramın Hayastan'la kravesin, yep yegan yev at çırşayın beş daha vurvetsan. Եվ ժամանակի ընթացքին հոն մնալով գազմեցին թուրք ասկը։ 19-րդ տարու վերշավորության և մինչև 1915 թուրք կառավարությունը սկսավ ներել հայ ժողովուրդը։ 6 տարու համար այն վախին, որ հայերը գտան օրմը պահանջել իրենց պատկանող երկիրը, որովհետև հազարավոր դարիները հայերը հոն գտնագեին և Հայաստան էր Հայաստան Թուրքիայի վերածված էր։ Եվ ինչպես գիտենք, 1915 ապրիլ 24-ին սկսան հայ ժողովրդի մտավորականներ և առաջնորդները վերցնելով, և հայերուն քրիստոնյա ըլլալ պատճառաբանություն բռնելով, իսլամ մոդերատ թուրքերը ոտքի հանեցին և 6 միլիոն հայեր գովդեցին, չարչարեցին և մերթեցին։ Այսօր Թուրք կառավարությունը դագավին կուրանա, որ հայերու չարտը դերի ունեցավ։ Ես անոր դիմաց հարց կտամ։ Եթե հայկական չարտը երբեք դերի չունեցավ, ինչու ես այսօր ոսեմ, որովհետև իմ մեծ հայրերս, իմ մեծ հայրս, Մարաշ քաղաքի մեջ, Քյուա քաղաքի մեջ ձնան ու մեծան, և չարտին պատճառով էր, որոնք թուրս կշվեցան սուրյական անապատները և հրաշկով ողջ մնացին և եկան Հալեբ դեղավորվեցան։ Հալեբի մեջ հայրս մայրս իրարու հանդիպեցան, ամուսնացան, ես հոն ձնա և գար ժամանակ մի հետո Կորինթի պետքի պատճառով ձնով Ստիփանան փոխադրվեցան։ Երբ հոն ես իմ համասրանի գիտղոս ստացա, ամենի գա եկավ որպես մասնակիտանամ, Եվ անշուշտ գիտեք, Լիբանանի մեջ հարցերը փոխվեցան և ահավասի խոսենք։ Այսօր աշխարհի տարբեր երկիներու մեջ մեր հայերու շատերը իրենց սկսած դեղերեն գտնան, պատմել և գաբել մինչև հայկական ցեղասպանությունը։ Տարիներ առաջ Օրմը վերապատվելի Էլմազյանեն, վերապատվելի Էլմազյանը ասմի էր գարմիր երկարները պատրաստած է, ադոր համար գսեք Էլմազյան երկարան, հիմա ինք երկին կացած է։ Իմ է խնդրեցի, որ իր կյանքին պատմությունը պատմե, որովհետև շատ աստեցիկ և նշանակալից փորձարկներ ունեցած է հայկական չարտին առնչությամբ, և ես ժապավենի վրա արձանագրեցի, այդ ժամանակ մի հետո մտիկ կնեի, և Այսպես կսեր բադվերին, կսեր ինք ուսուցիչ էր և օրմը տասրանի մեջ տասկը տասավանդեր և մի քանի թուրք զինվորներ տասրան եկան, ասին գուզենք, որ թուն հիմար կարավարական կրասենյակ կասմեզի հետ։ Կսեր ես մեր խնդրեցի, որ ինձ արիկտան սա տասը վերջացնեմ քոնե և հետո հետերին գերտամ։ Գսեր ասին հոգ չէ, միան 15 բարգյան գիտև է, եկուր ետ մի կաս տասը կվերջացնես։ Եվ պատվելին գսեր ատ 15 բարգյանը մինչև այսօր չվերջացավ։ Որոդում գսեր երբեք ետ ատ տասրան չիկացի։ Վերջերսավ, թուրքեր սկսած են նոր պատմությումը։ Թե ճշմարությունը այն է, որ ոչ թե իրենք մեզ չարտեցին, թե հայերը թուրքերը չարտեցին։ Եվ հայ մնալ, որ թուրքերը մեզ կգտնվեր և ասպիսի խոս մսած են իրեն, շատ բատշաճոր են պատասխանները սերը։ Եթե մենք ձեզ չարտեցինք և ոչ թե դուք մեզ, ինչպես կլավ, որ դուք խոսեք թուրքերը մեզ և մենք խոսենք։
Sen aspamaten maramastinleri sezdi zanoten, im nıvadakız anın gırtlığı çeğe istor. Hay jovurtin pokra mastutin mıraşkov azadetsa ve menk ait azad vazinerun serutne. Nasıl orer araç, menk naev işetsink mer pırtçin haçevdüğünü. Urpat kesora yet, jami yerekin, kaçın vıra çarşar vede yet, Hristus hokin avantets. Arev maraçımı da zik taçın var arin, ev kerezman tırin. Davon taçkin, Hristos'i çarşarankin, ev hay joğurti çarşarankin, iş adakı tünderu tıvaganları, irarum mişt modem. Yergu azar dari araç, Hristos anartar o rentada vardı vetsav, yev ahreli çarçaran meryentar verehe do haç vetsav, bu merav. Azayin ardaşlı hingin, hay joğur nal, anartar o rentada vardı vetsav, yev an markayin çarçaran meryentar vetsav, çartı vetsav. Yede, yesayi markare ütyan, hissun yerot kuluhı, teriya joğurti çarçaran kim masiner, İnspes Rabbinere gisen, menkal bilgir nayin gisen, vorat kuluhu nayev hayja ortin çartaran kim masine. Mahvene, yergu ol hedo asfalt, Hisusi harukun arnel dıvav. Asfalt, mer jogortinal harukun arnel dıvav. Aysor hayja ortin te başkari ammen gomba sırvaze, sagayen abeyi lan bicagi meçe, terimz inç vor bide layin, Yeti Türkiye meç alayın. Darilerun tatskin, yer tehas vanatiyan masin hos tartsadze, an kusapeli ölen yerek tızbar hartunler meçler tırvazen. Edebiyanlarını, mek, yeti asvazga, inçu artar gıçar çarbi aşkari vıra. Yegrolt, urer asvaz, Yev hay joğurdu çarptı vetsav. Yerol, inç ınlalüye hay kristonyayın tirkı Türkeru hantep. Asıl tızvar harçeren, yevçen garzer vor lıman kohasusit pasarutun bidoyenank, minçer yergin hastin yev haskenank. Sagayn, mikani korukler gücem parçektil sezihet. Aş aşkarı, ir nerga bicagi meç Martun hamar astuzo zrakladı çer. Araşin martun asfaz arit nıvavadırelu. Mehken ye mehki anesken azad. Astuzo nergayetgan meç. Trahti meç abrelu. Yevgan astuz mez zadvaz ink nakuluk. Trahten turs abrelu. Yev tışpah taparış beskidek. Man ındrets astuz me angah abril. Vorbes artünk. İngzik kıdav aşkarimi meç. Ursadaran işre. Եվ սանցարցակ կկործե։ Եվ այս մեղկի անիցված մտնորդին մեջ, թե մեղավորը և թե արդարը ենթագա են մեղկի անեցքին։ Հուշը կամ ոցին խարկոցը, որ աս աշխարի անիցվելու արդյունքն են, եթե հանդիպելու լան արդարին ալ ցերկը գծագեն։ Ամեն ցավ, եւ շարչարան, միմիայն մեղկի արդյունք են, որուն աղպյուրը սադանան է, արդարնալ զերծ չէ անուսմ է։ Դարպերդյունը սագայն այս է, որ եթե արդարը նույնիսկ մերնի, ասված անոր հարություն արնել բիզիտաղ։ Ասված աշ ժամանակ աշխարեն չարը բիդի չվերցնեն, այն որը բիդի կավ։ Սագայն ինչպես գիտենք, զինք ստրողներուն անխոստացած է, նույնիսկ չարիկը բարի գործագից է նելու, այսինքն բարի արդյունք մհարաջ բերելու։ Ասված հայրուն եղած անարդարությունը եւ չարիկը բարիքի վերածեց, եւ ամեն դեղ հայրուն հաջողություն տվավ, իրենց կյանքերն ալ բարել ավելով։ Երկրորդ, ուրեր ասված եւ հայ ժողովուրդը չարտվեցավ։ Այսօր որևէ մեկը չհարցներ, ուրեր ասված, Եվ Հիսուս խաչին վրա չարչարվեցավ, որովհետև գիտենք, որ չարչարանք են ու մահեն ետ, Հիսուս հարություն արավ։ Նաև գիտենք, որ չարչարանքը օգտակար արդյունք մը ունեցավ,
Martut yan haben agan gam ön alu tur patsvetsav. Yete garenayin avso drakvin entanur bakere destel hayaskin hamar. Mer askin darabankin hamar urer asfaz biri çesehink. Tarsyal. Yete asfaz koyutun çönenar. Yer hon çırlar. Yer İsus'u geçarçareyin. İsus biri çok hocarer kaçverur. Nuhin bes. Yete asfaz hon çırlar. Mer joğurtin het. Anonka biri çındreyin çarçabiliye mernilir. Ve bir de nakın reyin İslam tarmalı. Merce hurdin, çarçananka, mağ, darabank nakın reyle, Kristos uran alu der, pas der, o rinet tamar asfalt düşmari der, evine zikyan perup meç der gayer. Hinkı da ver anim meç, asfalt feriya joğurta indirets, orbes iyir miçe çok düşmari asfalt düşanşnalu kilüzyunan, İren çorş doğum ya o joğurt nerun darazen. Olbez anon gira baştere tarnam. Artık bir nallal vur asfant aşçılor kişi çanin. Hay askı indret. Orada menk aracın ankamalalı maskovin kristone yaram. Olbezi menk al meşhur ya o askerun kristoso pırmutandur darazen. İsusi yegin kamparmadan yet. Aşağıdaki yersanın meş havak vazeyin. Asfaz ardonet vur met halazan mı la? Vur meş artık gıdartan kur aşağıdaki çorş komi erginler tırvetan ya kulüten batkamı darazetin. Gırna allal vur asfaz hayul aşur bir ardonet. Vur meşi menkal darpe erginler tırvin. Ya meşi hansıfaz bardakantını gadaren. Kristosi pırgütanlur darazelov olur askerun. Այսօր որպես քրիստոնյա հայեր, արդյոք քիդագիցենք մեր առաքելության, թե ոչ ամեն անգամ, որ ծերասպանության չելարությունը գլա, կամ մեր փախտը գուլանք, և կամ աստու թեմն կմփոստանանք. Այդ բիլի նման է, Հիսուսի խաչելության նայելով աստծո պարգանալու, և ասելու, ով ասված, եթե տուն գայիր, ինչու ցկեսիր, որ Հիսուս չարչարվի և խաչվի, մենք այդ չենք ասել. Որովհետև խաչյոթեն ամթին կտեսնենք Հիսուսի հարությունը և պերած պարիկ ամբողջ աշխարհի մարդկության։ Երրորդ, ինչը լալու է քրիստոնյա հայուն թիրքը թուրքերու հանդեպ։ Եթե հաշվելու լայնք, ինչը լալու է հայուն թիրքը թուրքերուն հանդեպ, այս հարցումին պատասխանը այս թեման լսելու պետքին չդար։ Որովհետև այդ հարցումին պատասխանը շատ լսած էին քայքան թերթերու մեջ, երթերու մեջ, խոսակցություններու ընթացքին կամ փողոցներու վրա ցույցերու ադեմ։ Սակայն, երբ կարծենք ինչը լավի է քրիստոնյա հայուն թիրքը թուրքերուն հանդեպ, այն ադեմ հարցումին պատասխանը գտնելու համար պետք է եկանք քրիստոսի խոսքերուն, ասվարշունչին։ Եթե քրիստոնյա ենք, պետք է Քրիստոսի բարձրներուն հետևինք, ուրիշ կեպ չկա, ոչ ալ գրնա ալալ։ Անդրադառնալի ճշմարտություն է, որ քրիստոսը մեզ շարտեցին, ողոպտեցին, մեր դուներեն, հողերեն, երկրեն դուրս քշեցին, և մեզ աներևակելի դանչանքի ու դարաբանքի մատնեցին։ Արդյոք, աստված գուզե, որ արդարությունը գտնելով գտնե։ Ասված գուզե, որ հայրուն իրավունքները պաշտպանվին։ Եվ արդար հատուցումը լավ անգասկաց։ Որովհետև արդարությունը իր գադարյունությամբ Աստծո նկարագրին մեկ հատությունն է։ Սաղմոս 11:7-ի մեջ գարտանք, դերը արդարությունը գսիրե։ Սաղմոս 97:2-ի մեջ գսե, արդարությունը և իրավունքը անոր Ախորին հիմերն են։ Մատյոսին կյոր տուխում մեզ դերան կարոզին թացին, Հիսուս սսավ երանի անոնց, որ անոթի ու զարավ են արդարության։ Աստծո սրբությունը չթողուր, որ անարդարության նայի և աննկատ թողուր։
asmat çı ham kir minçev artar günü ikostine. Anç çuş, asmat güze var mek artar gün paksang. Güze var artar gün bahançeng. Yap artar gün kıtnelü yedeve lan. Orum hedef, ait hameraşke ir nıgarakrin het. Nün aden sagayn, merdere hıstag, bat verdi bazı. Որ սիրենք մեր տշնամիները եւ աղոթենք անոնց համար։ Նրանք հարոզի մեջ Հիսուս նաեւ ասավ. Եթե մեկը ապտակ զարմե աչ ծնոտից, թարծուն անոր լույս տալ։ Եվ շարունակեց ասելով. Լսերեք ասվեցավ քունգեր սիրես փուչտամի ադես։ Բայց ես ձեզի գսեմ, սիրեցեք ձեր տշնամիները, օրհնեցեք ձեզ անիծողները, փարիք նրեք անոնց որ ձեզ գադեն, Եվ աղոթ կրեք անոնց համար, որ ձեզ գիչարչրգեն ու կհալածեն։ Ոս արաքյալը հրոմայցի սկրկի մեջ կրեց, սիրելիներ, վրեշ կտրություն մի ենեք ծերանցերուն համար, հաբան պարգության դեղ դվեք, բասնձի կրված է վրեշ կտրությունը իմս է, ես պիտա հարուսանեմ գսե դերը, ուստի, եթե տշնամին անոթ է ծեր է, հաս դուր անոր, և եթե ծարավ է, չուր դուր անոր։ Հստակ է, որ ասված գուզե, որ արդարության եդվելանք, և գուզե, որ իրավունքը բահանչենք, սագայն չուզեր, որ վրեշ խնդրություն ընենք, և չուզեր, որ մեր տշնամին ադենք, այլ զանոնց սիրենք, անոնց համար աղոտ կնենք, և անոնց փարի կնենք։ Ինչու, որովհետև ասված գուզե, որ իր զավակներուն սիրդերը մաքուր մնան, և ազատը լան մեղքի կերութենեն, Եթե մեր սրդին մեջ վրեժկտության փափակը լա եւ կամ ադելության հսկացում, այդ մեր տշնամին երբեք տարբերություն չներ, այլ միայն մեր սրդերը գարժացնե, մեր անձերը լեղի կթարցնե ու մեր հոգին մեղքի քերի գնե, եւ որևէ գերբով չօգներ արդարության կատարվելուն։ Տարիներ առաջ մարդ նկար, որ ոս եկեղեցի կհաճախեր։ Եվ գիտեն, որ գտակնաբեր, գուզեր ավաշխարել, գուզեր հավերական կյանք ունենալ, պատճեր գնար։ Եվ որ մեկը խոսեին, գիտես ասավ, ես ինչեր ըրաձեմ, եվ փացվեցավ, ասավ օրմը, սուրյու հանավադին մեջ, թուրք մեկում է գայնած զեի չորվորի մարջև։ Եվ ասավ, նայցան մեկը չի գա, Եվ հայոց չարտը սրդիս մեջ գայրեր, թուրկը հրեցի ավազանի մեջ, խորուկ ավազանի մեջ ինգավ, եր քանի մեկը չգարցկեցի պախահուկացի։ Եվ ահավասիկ դարիներ հետո, այս մարդը իր խղջի խայտին ծանրութենեն չեր գնար գենալ, եվ նույնիս աստծո պերած ներումը չեր գնար ընդունիլ, որովհետև իր անցին չեր գնար ներել իր ռազին համար։ Միս կողմեն, որ նաշվես ավրիկ 24 գտոնեինք և գանչվեցավ Եդվարդ և Բայրակոբյանը և խոսվեցավ իր փորձարության մասին, չարտին որպես արդյունք, որտեղ Եդվարդը շատ դարաված էր։ Եվ երբ որ պատմվեցավ, թե ինչեր է անցած էր, և հետո արի տվին, որ արդահայտվի, ոտքի եկավ, արջև եկավ, և մենք ցանկով սավ սիրելիներ, Գաղացեմ ցեզի, թուրքերում ըրազները իրենց դեմ մի բռնեք, անունքը զարավեն աստծո սիրուն, չէին գիտեր ինչ ունի։ Գնաք տեսնել տարբերությունը սրդի վիճակին, երկու մարդոց, երկուսն էլ արդարությունը կբանչեին, բայց գնաք տեսնել թե սրդերը ուր էին, եւ թե ինչու մեզ է ասված այս խոսքերը գսել։ Ուրեմն, ինչպես կրնանք արդարությունը բահանջել թուրքերեն, եկեն ցագայն նույն ադեն սիրել թուրքերը, այսպես։ Թուրքերեն արդարություն բահանջելը մեր ասկային իրավունքն է, բոլորիս իրավունքն է։ Կիտնալով, որ ցեղասպանությունը ծրագրողը,
Yed koza proğa, al zamanak var kurt da var künler. Minç ampoz aşkar gütüder. Az kovin, kurt garabartenen, yed aşkari garabartenen bahancen, bu hedabın den var artar günü kadar vi, ev iravun kıyı del kütle. Sagayn, an hadagan ket nivra, tun yes, siren ampen mek turk an hadı. Աոթեն առոց հոգիներու պրգության համար։ Ասենք իրենց, որ ասված երենքալ գսիր է, թե Քրիստոս իրենց համարալ մերավ, որպես աստուզա հետ հաշտվին։ Սերեներ այսօր աղոտ կսպապարպս այս է, որ ասված մեր ասկին հոգիկան աչկերը պունա։ Որպեսի հայուն դարաբանքեն և մահեն ետ երդ հայ ժողովուրդը վիզիկապես և ընգերային գյամքով հարություն առած է, այս անգամալ հոգեգան սեղասպանության ենթարգվելով հավինելա մեր չմերնի։ Թե հայ ասկ կիրակցի իր առակելության և դարաձե Քրիստոսի փրկության փարի լուրը բոլոր ասկերուն և նաև թուրքերուն, որպեսի մեր ասկով ասված պարավորվի։ Եվ ասվածալ մեզ օրն է, այն վստահությամբ, որ արդար ասված անպայման օրնը արդարությունը պիտի կատարի։ Thank you.
ماشین کس ورود دکون سیروی وارتر کن اسباز است. دوای سر ورگی میشن مراسکین باق میتونه مقدار بانک. پارکودان کس او باسباز ور. تو میزیک سر بتنس ور منگ سیرنگ. برش کن تو پنچنگ. زاین گذاشت آج بسته هاتونه ورتون آرتر کن بیکادار است. Ով դեր գաղոտեմ, որպես մի ամեն մեկ մեր սրդերը թում արդես այսօր, որպես իր մեր սրդերը համեր աշկը լանքուս հրդում էտ և մեր հավատքը կուվրատ մնա, մեզ արձակի է կույն երկայությամ կծում, ուսյան լոգ ու խնձկանք